հասավ մարդկութին և բնականաբար դադարեց անցնող բյուրոյի ուրեմն հաշվելուության բաժինը և անդրադարձավ մեր անելիքներում։ Հիմնականի մեջ ճշտելու համար մեր քաղաքական գազմագերբական և տնտեսական ուղեկիցը հարաճիկա 4 տարիներով համար, ինչպես նաև գադարեց հաստատումներ, որոնք մեծ մասը արդեն իսկ լույս տեսած են մեր հայտարարությամբ, որ հրապարակեցավ 3. Ուզում այստեղ նշել մի քանի գետեր, որը չփոխանցեր խոսքը մեր քաղաքական հայրենի քաղաքական ներկայացուցիչ ընկեր Արմենին, որպես իր հավելումները կատարել և անգերի հետ պատրաստ են անշուշտ պատասխանատու ծեղացումը։ Այս ընդհանուր ժողովը գումարվեցավ այնպիսի շրջանումը, որ բնականաբար Հայաստանն ու Արցախը գավին ճգնաժամ և հաստատեց այդ իրավիճակը, նաև նշեց, որ անցնող 3 տարիները մեր նորակում պատմության մեջ դժվարակույն դարիներ էին, մեծ մարդարարունելու առջև կրավ ամբողջ հայ ժողովուրդը, ի Հայաստան աշխարհի, ի Սփյուռք աշխարհի, Ջավախի և նաև արտասահմանի մեջ։ Եվ այդ ուղղությամբ այդ ցնցումը, որ անցավ մեր ժողովուրդը, ստեղծեց հուսալություն ալիք և նաև բարձրաց հոգեբանություն, որ պետք է թոթափել, որ պետք է ամեն քնով փակել այդ էջը, վերակտնել այդ վճռականությունը և թիմել առաջ, որովհետև նաև մեզ կսպասեն նույնքան դժվար և եթե ոչ ավելի դարիներ, հարաճիկա դարիները, որոնք կնան ճարտարապետական ուրալ թե Հայաստանի և թե Արցախի բարակայում։ Այդ ուղղությամբ ընդհանուր ժողովը շեշտավորեց, որ այս իշխանություններով վարած ապազգային քաղաքականությունը դժբախտաբար առաջնորդած է և դակավին կշարունակի առաջնորդել հավելյալ բարակդումներով, իշխանություններով պաշտոնական քաղաքականության մաս կդարձնվեց, երևույթին այդ բարակդումը, որ գա հայրենի մագաղթակով, նաև տեղափոխել է Սփյուռք, որ ինքնին շատ դխուր երևույթ է, մինչդեռ մենք քաչ համոզված ենք, որ այդ խանգարանը կպահանջի ամբողջական միասնականություն, հայ ժողովրդի ուժերի ամբողջական լարում, որպեսզի կարողանանք դիմակայել այն մեծ մարդահարույթները, որ գծեցվին մեր առջև։ Բնականաբար այս ապազգային մոդելները մեր նույնիսկ հիմնական լեզվի պատմության ուսուցման հարցերի անդեսումը, հայ եկեղեցու թերերի սեմացումը, համաեկական միասնության քոյության անհրաժեշտության անդեսումը իսկապես գնան ավելի դևանքներ ունենալ, եթե այս իշխանությունները անմիջապես չանդարդանան այդ սխալին և փորձեն համախմբել ուժերը, որովհետև վերջ ի վերջո ոչ մի համահայկական նախաձեռնություն դեպի կա իշխանություններից։ Մենք պատրաստ ենք մեր բաժինն անելու և այսքան առաջ հայտարարած էինք և ընդհանուր ժողովն արդեն եկավ հաստատելու անհրաժեշտությունը բնակ մեր համահայկական դարույցներով և գործողություններով հետ ստեղծել այնպիսի ֆորում, որ նաև կնենք Սփյուռքի նոր ավիշ դալու, Սփյուռքի կարույցները ամրապնդելու և այդ հիասթափության մթնոլորտը ջրելու և հայագետոն դարձնելու անհրաժեշտությունը։ Այս ուղղությամբ աշխատանքները պիտի շարունակվին և մենք պիտի ստանցենք նաև կարևոր թերակադրություն այդպիսի աշխատանքի իրագործման մեջ։ Կասկած չկա, որ չափազանց ակտիվացած է տարածաշրջանի մեջ թուրք ադրբեջանական տանդեմը, հիմա Թուրքիան կարողացած է իրականացել իր առանձնանալու մեկ մասը, որ թափանցումն է հարավային Կովկասից, անցյալին միշտ այդ թափանցումը եղած էր ուղղակի, իսկ հիմա ֆիզիկական ներկայությունը անգամ մոնիտորինգի խմբերի մեջ աղդամի կամ այլուր, և այդ ուղղությամբ Թուրքիա ախորժակները սրված են, և այս ֆոնի վրա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցին պետք է մոդենալ չափազանց զգուշավորությամբ, որովհետև այդ մոդեցումները երբեք պետք չէ խանգարեն և երբեք պետք չէ ի վնասը լինեն մեր համահայկական շահերու, այսինքն անդեսելով հայ ժողովրդի անժամանցելի իրավունքները պահանջատիրական, ինչպես նաև Արցախի և Հայաստանի անվտանգությունը ու գալածային ամբողջականությունը։ Կասկած չկա, որ ովես հայաբական տաշնակություն, մենք վճռականությամբ մոդենալու ենք Հարաճիկա Քարամյագին այս բոլոր հարցերու թիմակրավման, ներազգային իմաստով, արդաքին քաղաքականության իմաստով և Հայաստան, Սփյուռք, Արցախ այդ երամիասնությունը ամրապնդելու իմաստով։ Աշխարհով մենք շարունակելու ենք մեր հայտարարի աշխատանքները,
միջազգային մայրաքաղաքներում մեջ դանդելով լուրջ աշխատանք, այն 4 ուղություններով, որ միշտ հայտարարած ենք, որ հիմնական առաքելությունն է մեր հայթադին, այսինքն հայերենի վերականգնումը, Հայաստանի եւ Արցախի զորացումը, այդ անոր արմատներու ամրապնդումը, երկրորդը ցեղասպանության հարցի հետարումը եւ պահանջարարության տղտածարի իրավական երեսի շարունակությունը, երրորդ բոլոր հայության իրավունքներու պաշտպանությունը, հայերենի հետուս, դերդեր ուրանով պտսևորվին որպես գազմագետ համայն, կամ որպես փոքրամասնություն, կամ որպես հայաբարտական հողերի վրա ապրող հասարակություն, եւ չորրորդը բնականաբար երիտասարդության քաղաքականացման հարցն է, որ միշտ ունա կարևոր օրակարգ, որպեսզի ցույցի աշխարհի մեջ, արդերի մեջ նաեւ կարողանանք հասնել այնպիսի դիրքերու, որը դիտա նվաստ է մեր բոլոր գործունեության։ Այստեղ մի քանի գեդալ շեշտավորելով կփակեմ իմ այս ներաձագանը, խնդրելով ներառնել, որ եթե հավեցնելիքն ունի ինքնավարությունը, ուրեմն գասկած չկա, որ մենք անհրաժեշտությունը նկատեցինք այս ընդհանուր ժողովի մեջ, պայքարի նոր մոտեցումներու, նոր ծրելու, նոր տեսևորումներու առաջացման, աշմեականացման մեր միջոցներում անավանդ աշմեականացման խնդիր ունենք, եւ այդ ուղղությամբ աշխատելու ենք աշխարհով մեկ մեր ունեցած հնարավորություններով եւ միջոցներով կարողանալ առաջ տանել թե հայցադը, թե ամրապնդել Հայաստանի անվտանգության երաշխիքը։ Դժբախտաբար այսօր Հայաստանի իշխանությունները իրենք համտես չեն գալ, որպես Արցախի հանրապետության եւ արցախայության անվտանգության երաշխավոր։ Սա շատ ցավալի երևույթ է, որ անցյալին միշտ չեշտավորած էինք, որ այդ երաշխավորությունը պետք է դա Հայաստանը, նույնիսկ առաջարկած էինք, որ եթե անկախության ճանաչման ընթացքը չէ կարողացած ամբողջականացնել Հայաստանը, պետք է նվազագույնը ունենա ռազմաքաղաքական ընթացքին, ու հստակորեն նշվի Հայաստանի պատասխանությունները ապահովելու համար Արցախի անվտանգությունը։ Այսօր շատ հելու ենք այդ կարծիքներին, եւ իշխանությունները նույնիսկ երբեմն խուսափին այդ հարցեն, եւ խուսափին նույնիսկ հայցադի հետապնդումի աշխատանքներն, փորձելով այդ պատասխանությունը փերցնել լրիվ սպիրկի ուսեր, ինչտեղ իրականության մեջ այդպիսի աշխատանք միշտ համատարածելով պետք է տեղի ունենա Հայաստան սպիրկ համերաշխ թերերու պաշխումով եւ լրիվ ամբողջական համատարածություն։